հասկացած ավտալը, հասկացած պաստորեն, դու ոչ մի բանից տեղյակ չէ ինչ, ներող։ Սա կյանքը սխալվեց իր, բայց տեց էլ սխալներից ընտազեր չկավեց իր։ Սպարտակիս ճան, ախր դու չես հասկանում, են երեխեն, որին աղջիկը դա սպասում, ինձ համար ինչա։ Դու լավ չես հասկանում, այ երևի, քեզ մարդավարի բացատրեցին, որ դու երեխի հետ կապ չունես ընդհանրապես։ Գիտեմ, Սպարտակիչ, գիտեմ, ցավդ տանեմ, ուզում ես ցավեցնես, ուզում ես մռմռացնես ինձ, թե չես ուզում, որ երեխեն իմանա իր ծագման մասին, իմանա, թե ինչ մեծության մարդ է իր պապը, թե ինչ մեծություն է եղել իր հերը։ Այդ բոլորը միասին վերցրած, մաներ մուներ մեծություններից, ինչքան հեռու, այնքան անվնաս։ Չեմ հասկանում, Սպարտակիչ, դու համաձայն ես երեխուն ապօրինի ծնունդ դարձնել, մենակ թե Բեկ-Նազարյան չգրվի։ Ինչ ա կատարվում քեզ հետ, յուր, ծավը տանեմ, ախր ապօրինի ծնունդը Բալայանին պատիվ չի բերում։ Կարաս տարածք ազատես։ Առանց քո համաձայնության ես էստեղից դուրս չեմ գա։ Ինձ քո խոսքն ա պետք, յուր, քո տղամարդավարի խոսքն ա պետք, որ ես այդ երեխու վրա այնքան իրավունքներ եմ ունենալու, ինչքան որ դու։ Լավ, ցավը տանեմ, յուր ջան։ Քեզ ասեմ, Գարբիչ, որ շտապում ես, դեռ պայման կա, որ պետք ա համաձայնվես։ Դո ես ամեն տեսակի պայմանի էլ համաձայն եմ, մեռնեմ կյանքիդ։ Դու մենակ ասա, խոսքը բերանիցը դուրս չեկած, ես ստորագրում եմ դրատակ։ Բիզնեսը 50%-ն անցնում է իմ ձեռքը։ Ճիշտ չէ հասկացա, Սպարտակիչ։ Դա ինչ կա չհասկանալու, 50-ից մնացածներ բաժանում ես քո ֆիլմի մեջ։ Ոնց դե ծավը տանեմ, դեց ոնց կլնի, Սպարտակիչ ջան, դու ինձ ու Ֆիլիպին գցում ես այդ նույն գծի վրա։ Ազատություն, հավասարություն, եղբայրություն, այ այս սուր կարգախոսին հետևել է պետք, Գարբիչ։ Մի բան ասա, Գարբիչ։ Ես հանում իմ թոռան, իմ հակի շորերն էլ կհանեմ ու կգցեմ ոտների տակ։ Այդ մեկը պետք չի, բիզնեսի 50-ը իմնա, թե դերելը պետքա մտածես։ Դո ես մտածելու բան չունեմ, քեզ լնի, փողն ինչա, որ ես հանուն փողի զրկվեմ իմ թորից, թող ուրիշները ուրախանան փողով, ես հանուն իմ թորան պատրաստ եմ գնալ ամեն մի քայլի, իրան հասնելու համար ես դաժե, դո աղբեր Էմիլիս էլ քեզ փեշքեշելի։ Գարբիչ, ինձ աղջիկը պետք չի։ Դո քեզ չէ, տաղութ հաստատ պետքը։ Չէ, ասում։